Դու սիրահարվում ես մի աղջիկա, ու հանկարծ պարզում ես, որ նա արդեն ընկեր ունի։ Բայց դու վստահ ես, որ եթե այդ աղջիկա հետ շփվես, այնպես կանես, որ նա իր ընկերոջը կմոռանա և քեզ կսիրահարվի։ Հետո կդառնա քո ընկերուհին։ Հիմա ինչ, դու տականքություն արեցիր։ Չէ՞ որ եթե նրանք միասին էին, ուրեմն իրար սիրում էին։ Մի րոպե, բայց դու կարողացար այնպես անել, որ աղջիկը քեզ սիրահարվի։ Հետևաբար դու ուժեղ մարդ ես։ Իսկ նրա ընկերը թույլ։ Իսկ այդ դեպքում ինչպես քո սիրած աղջկան թողնես թույլ մարդու անապահով ձեռքերում։ Դա քո կողմից բարոյական քայլ չի լինի։ Փաստորեն, եթե վաղն էլ քեզանից ուժեղ մեկը գա ու նույն ձևով բաժանի քեզ ու քո ընկերուհուն, դու պետք է վստահորեն ասես, որ նա ճիշտ է և բարոյական չէր լինի, եթե աղջկան թողներ քո ձեռքերում, այսինքն թույլ մարդու ձեռքերում։ Իսկ եթե քեզանից ուժեղը սխալ է, ուրեմն դու էլ ես սխալ, որ բաժանեց իր աղջկան իր նախկին ընկերոջից։ Այս ամենից գալիս ենք այն եզրակացության, որ այդ աղջիկը փողոցային է, երեք ընկերը փոխում։ Չնայած ես շատ եմ մտածում հիմարությունների մասին, ինձ երևի արդեն սպասում են։ Բարև ձեզ։ Բարև, Դավիթ։ Ինչի ես կանգնել, նստիր։ Տատ, գնացի։ Միա ցիգարը դուր բես նոր։ Ու վաղն էլ չուշանաս, Մարիա։ Հա, լավ։ Yeah.
վերցրու։ Մի հատ չծխենք։ Չեմ ուզում։ Es sopa. Zitika. Ներկացեք, արա, քսեո, վերջացա, դավայ, շուտ, բայց ինչի համար, գնացեք, արա, լավ է, կարող եմ ձեր հետ շփվել։ Չէ, չես կարող։ Ես փող կտամ։ Ինչից ենթադրեցիր, որ ինձ կարող ես այդպիսի բաներ առաջարկել։ Դու ինչ է գնում ես փողոցում բոլորին նման բաներ ես առաջարկում, լկտի։ Ինչպեսի լկտի։ $100 կտամ։ Ալո, Աննա։ Ինչի՞ չէիր վերցնում։ Լսի, ինձ պետքա փրկես, քեզ նկար եմ բերում, պետքա վերականգնես։ Երբ ես գալու։ Լավ, Լիոն, լավ։ Հետո կխոսենք։ Քո հասցնա։ Հա, վաղ ժամը 7-ին կարող ես գալ։ Դեպակա։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ներողություն, ես հայտարարությամբ եմ զանգել։ Ինչ հայտարարություն։ Դե այստեղ գրված է նատյուրմորտ, բնապատկեր։ Մի խոսքով, ինձ պետքա, որ մի նկար շատ շտապ վերականգնեք։ Այդ հայտարարությունը որտեղ եք կարդացել։ Պատի վրա։ Կներեք, բայց ես այդ գործով արդեն մի քանի տարի չեմ զբաղվում։ Իսկ չի լինի, էլի սկսեք զբաղվել, հա? Չէ, հացարվում, չի լինի։ Կստացվի։ Կստաց… Իրոպը, եստեղ ստորագրություն կա։ Հա, հետո ինչ։ Հետո են, որ սա ուրիշի հեղինակային նկարա։ Իսկ ուրիշի հեղինակային նկարի վրա աշխատելու համար տալիս են… 50,000? 5 տարի։ Չէ, ինչ 5 տարի, նախ սա չոր հայտի նկար չի, հիմարություն է, ու հետո էլ ոչ ոք չի եմ անա, որ դուք եք արել, եթե երկև ման նկատանեք։ Լսեք, սա իմ նկարը չի, եթե իմ նկարը լիներ, ես կյանքում ձեզ չէի խնդրի, ուղղակի ուրիշի նկարը ես եմ փչացրել։ Խնդրում եմ, ինձ իրոք շատ է պետք։ Բացառվում է։ Լսեք, չեմ հասկանում, չեք ուզում փող աշխատեք։ Հ
Համաձայն եմ, բայց մի պայմանով։ Ինձ փող պետք չի, ինձ դուք եք պետք։ Ինչի համար։ Ինձ համար։ Ինձ ձեր փողը պետք չի, բայց ես էլ չէ պետք է ինչ-որ շահ ունենամ ես գործից։ Ես ուզում եմ ձեզ։ Հենց այդպես պարզումի անգամից, հա՞։ Չէ, ինչի պարզումի անգամից։ Դուք կգաք այստեղ, դուռը կփակեմ ներսից, մենք կնստենք, կզրուցենք, կխմենք։ Ես ձեզ կնկարեմ, հետո պարզ կլինի։ Չնայած ուրիշ տարբերակ էլ կա։ Ինչ տարբերակ։ Ձեր նկարը վերցրեք ու գնացեք ուրիշ նկարը չգիտեք։ Լավ, համաձայն եմ։ Անցեք գործի։ Դրանք իմ նկարները չեն, գերոջինս են, Գայինը։ Այմ նկարները ես երեքն են։ Իսկ եք խմեք։ Չէ, շնորհակալ։ Դուք ընկեր ունեք։ Ինչից ենթադրեցիք, որ ես ձեր հետ խոսելու եմ իմ ընկերոջ մասին, հա՞։ Դուք ընկեր ունեք։ Ունեի։ Բաժանվել եք։ Հա, բայց շատ հնարավոր է միանանք։ Իզուր, դուք ավել լավինը կարշանի։ Ինչից ենթադրեցիք, որ իմ ընկերը վատն է։ Դուք իրան ընդհանրապես չեք տեսել։ Բայց ես ձեզ եմ տեսել, ու դուք ավել լավինը կարշանի։ Համել եթե լավը լիներ, ձեզ չէր թողնի։ Այդ ինքը չի ինձ թողել, ես եմ իրան թողել։ Դավաճանում էր ինձ։ Ահա, այ եթե դուք էլ իրան դավաճանեք, կդառնա մեկ-մեկ ու հանգիստ կարաք հետը միանաք։ Կծխեք։ Ես չեմ ծխում։ Իզուր, ձեր նման տղան պետք է օրական ամենաքիչը 10 տուփ ծխի։ Ինչի՞։ Որ թոքերի քաղց կեղծ ստանա։ Սկուշ կլնեք հիմա էլ չծակեք նկարը ծխախոտով։ Իսկ դուք զգուշ կլինեք, որ ձեր կեղտոտ արվեստանոցի պատուհանները մաքրելիս հանկարծ գլխի վայր չգնաք ու չկոտրեք ձեր գանգը։ Դե Աղ ժամը 7-ին ձեզ սպասում եմ, ուսով եմ կպայեք ձեր խոստումը։ Կպահեմ, չկասկացեք։
Ես վաղը կգամ ձեր ճնշող, կեղտոտ, փոքր արվեստանոցը, ձեր տհաճ ընկերակցությամբ կնստեմ աթոռին, որ ձեր անտաղան ձեռքերով ինձ նկարեք։ Հենա, ոնց որ եկավ ձեր տաքսը։ Ծխախոտի մասին չմոռանաք։ Դու քիչ ես խոսում։ Այսօր մի տղա ինձ խանութում խնդրեց, դե ես հագուստի խանութում եմ աշխատում։ Խնդրեց, որ իմ հեռախոսով զանգի, ինչ որ հագուստի չափս հարցնի։ Ասաց, որ իր հեռախոսը անջատված է, բայց փաստորեն ինքն իրեն էր զանգել, դե որ իմ հեռախոսի համար է գրանցի։ Հետո զանգեց ու հրավիրեց սրճարան։ Հետաքրքիր է մտածել, չէ՞։ Շատ։ Իսկ դու ընկերուհի ունես։ Ես չեմ սիրում, որ ինձ այդ հարցը տալիս են։ Unforgettable. That's what you are. Unforgettable. Though near or far. Իսկ ժամանակը միասին ենք, բայց դու ոչ մի բառ չասացիր։ Գիտեմ, որ հաստատ չես ամաչում։ Ինչա, ես եմ անհետաքրքիր։ Չէ, հենց հետա դու շատ հետաքրքիր ես։ Բայց քո մեջ մի բան կա, որ չեմ հասկանում։ Ինչ։ Has someone been more unforgettable in every way? And forevermore. And forevermore. That's how. Ես հասկանում եմ, որ պատմությունը կրկնվում է։ Զգում եմ, որ նորից սիրահարվում եմ։ Բայց իմ անցյալը ինձ նորից խանգարեց։ Եթե ուզում եք, ես կպատմեմ, թե ինչից սկսվեց այս ամենը։ Սա ես եմ, 2 տարեկանում։ Արդեն այդ տարիքից ինձ սկսեցին հետաքրքրել աղջիկները։ Ոչ բամբակը չգցես։ Քեմ գցի։ 2 տարի անց սկսեցի քայլեր ձեռնարկել։ Համած վազի կնգնես։ Ես քեզ եմ։ Կարծես թե ամեն ինչ լավ էր գնում։ Բայց ես եմ 10 տարեկանում։ Ես գնաց։ Հայրս ու եղբայրս են։ Ո՞ր է լեր։ Աննայի մոտ։ Ինչ աննա արա։ Ինչ աննա։ Ոխնակ մնաց ինձ օգնես։ Ինչ աննա։ Դե հերիք այլ իմ կյանքի խառնվեք։ Ոչ մի տեղ եք չես գնում։ Գնալու եմ։ Կանգնեցում եմ։ Խրխն դրդերին ես տվել, անաշխոն լակոտ, հետարի։ 10 տարեկանում ես սկսեցի ամաչել աղջիկներից, և նույնիսկ մի քիչ էլ վախենալ։ Ինձ թվում էր, որ բոլոր աղջիկները իմ եղբոր ընկերուհու նման էին, ինչպես հայրս էր նրան անվանում։
Մյուս անգամ տես բան չկրկնվի, լսում ես? Արա։ Դավիթ 17 տարեկանում ինձ ծեցեցին մի գեղեցիկ աղջիկը աչքի առաջ։ Քո հետ եմ այդտեղ։ Եվ ուղիղ 4 տարի ես մտքիցս հանել էի, որ կարող եմ ընկերուհիմ ունենալ։ Ներեցեք, որ ընդհատում եմ։ Այս պահից սկսած մենք պայմանականորեն կունենանք երկու ժամանակ. Մարիայի ժամանակներ եւ Անահիտի ժամանակներ, որոնց միջև մի քանի տարվա տարբերություն կա։ Աշխատանքս լավ էր ստացվել։ Գիտելիքներս ամրապնդելու համար գնացի Գեղարվեստի ակադեմիայի նախապատրաստական կուրսերին։ Որ խումբն է։ Օ, սա գեղանկարն է, ձեզ որն է պետք։ Գրաֆիկայի բաժին։ Հա, կողքի լսարանը։ Ու վերջապես, ես զգացի, որ ինձ հետ ինչ-որ բան կատարվեց։ Շնորհակալություն։ Ես ինչ ես արել, տղա ջան։ Ախր պարոն Վարդանյան, սա է իմ տեսանկի ունը, ես էսպես եմ տեսնում։ Հա, զայնդ կտրիր։ Քանի անգամ զուշացրել եմ, քանի անգամ զուշացրել եմ։ Գավառական։ Սկզբից պետք է մատիտով անել, իսկ դու յուղաներկով ես անում։ Բայց մամա ջան, ես ինչ ես արել։ Չեմ արել։ Խուլիգանի մեկը։ Վերջացրեք։ Սա տեսանկյուն չի, սա փոթակնա իմ արելը ես մտածեմ չփոխեմ։ Իսկ ես ինչ չեմ տեսել։ Դու բարձր ես տեսել, հա։ Վերջացրեք։ Դու ինչ ես փոխել։ Բարոցես։ Բարոցես։ Իսկ գրաֆիկան ինչի համար է։ Գրաֆիկան դե օրինակ գրքերի ձևավորման համար։ Անահիտ։ Ինչ Անահիտ։ Ես Անահիտն եմ։ Հա։ Դավիթ։ Դա։ Ուրախ եմ, Դավիթ։ Ես էլ։ Էր խոսալու թեմա չունես։ Ես սովորել եմ մանկապարտեզում, հետո ընդունվել եմ այստեղ Գեղարվեստի ակադեմիա, ունեմ մեծ եղբայրով հիմա ամուսնացածա, սիրում եմ Ինչ։ Հա։ Ինչ ես սիրում։ Չգիտեմ։ Դե, ահա գիներ խոսեցինք։ Իսկ այդ ինչ ես անում։ Փորձում եմ բլուզկայից գույնը ստանամ։ Խառնում եմ գույները իրար, չգիտեմ, դուք ցտեսնա։ Այսինքն փորձում ես կոնկրետ գույն ստանաս։ Կարամ ես փորձեմ։ Հա, իհարկե։ Ինձ դուր էր գալիս այնտեղ սովորել։ Մտնոլորտը։ Ուսանողները։ Միջավայրը։ Բոլորն էլ լավն էին ինձ համար։ Ներեցեք ընդհատեմ, նամանավանդ Լիլիան, որ շատ է սիրում սիրային զույգերին նայել։ Գրիշան, քանդակի բաժնից։ Նա միշտ ամեն ինչի կազմակերպիչ։ Ամեն ինչի մասին առաջինն է իմանում, ով ամուսնացավ, ով կտրվեց քնությունից, առաջինն է իմանում, ով մահացավ ինչ որտեղ, երբ դեռ այդ մարդը չի մահացել։ Սեդանը, Անահիտի ընկերուհին։ Ասում են, որ դեռ ոչ ոք չի տեսել նրա աչքերը, քանի որ նա երբեք այն չի կտրում էկրանից։ Հաջորդ օրը շտապում է ակադեմիա։ Դե արդեն պարզ է ինչի անում։ Անահիտը նույնպես։
իմ ընդունելու շանսերը շատ քիչ են։ Դասախոսը նույնիսկ ասում է, որ նորմալ կառուցել չի գիտեն։ Է, քեզ մի թերագնահատի, հա։ Ես օրինակ այս նկարը շատ եմ հավանում։ Ես մենակ ուրիշի նկարների պատճաններ եմ լավանում, բայց ինքս չեմ կարողանում ստեղծագործել։ Իսկ արվեստն հենց ստեղծագործելն է, չէ՞։ Հա, բայց այդ դեպքում Կոգանը, Գլեն Գուլդը, իրանք բոլորը ուրիշի գործերն են կատարում։ Հիմա ինչ, իրանք արվեստագետներ չեն։ Այդ էստրադային երգիչները երևի իրանց միջով են անցկացնում երաժշտությունը, իրանցից ինչ-որ բան են դնում։ Իսկ հիմա արած ոնց որ արհեստ լինի։ Գիտես, ինձ մեկ-մեկ թվում է, որ սխալ մասնագիտություն եմ ընտրել։ Որ խնդրեմ, այս նկարը ինձ կնվիրես, շատ եմ հավանում։ Շատ լավ ես նկարում։ Մերսի։ Ընկեր ունես։ Չէ, վերջերս ենք բաժանվել։ Իսկ դու։ Ընկեր։ Ասում եմ, ընկերուհի ունես։ Ահա։ Չէ, ասում եմ։ Դե լավ, ես գնամ դասի։ Լավ։ Լավ նկարա։ Շատ։ Ռոբերտն է։ Կարելի է ասել իմ մրցակիցը։ Ինձ համար նա աշխարհի ամենատհաճ, ամենավատ մարդն է։ Ներեցեք, որ ընդհատում եմ, բայց իրականում նա այնքան էլ վատը չի։ Ուղղակի քո աչքին է այդպես երևում։ Չէ՞ որ նա ամեն ինչ արել է այնպես, ինչպես ուժեղ մարդը։ Ոնց ես։ Ամեն երեկո մենք ժամերով զրուցում էինք։ Նորմալ, լավ է։ Ինքը պատում էր իր մասին, եսին։ Ես էլ էլի անամենակ չգիտեմ, հավանեցի։ Մենք երաշտությունից էինք խոսում։ Օրինակ ինչ։ Պապաշ ջութակար է, չէ՞։ Ներեցեք, որ ընդհատում եմ, ջութակար։ Ընդհանրապես ես սիմֆոնիկ նվագախմբում երկրորդ ջութակ եմ նվագում։ Ես եկա։ Լավ է, մարմար չէ թե խոսենք։ Անահիտ, Անահիտ։ Տանը մարդ չկա, աղջիկներ։ Վաղը քեզ բան պետք է ասեմ։ Է, մի թես վեսեն դիմավորմանը չին ջութակին։ Իմ համով աղջիկ։ Լավ ես։ Լավ եմ, պապ ջան, դու ո՞նց ես։ Ո՞նց անցավ համերգը։ Շատ լավ, շատ լավ։ Մաման դեռ չի եկել։ Դեռ ոչ։ Դու հաց կերել ես։ Կերել եմ։ Իսկ ինձ թողել ես։ Իհարկե, ոչ։ Դե գնամ պատրաստ։ Բայց ասեք, որ Շվարցենեգերը ինչպես միշտ իսպանիատա։ Բայց Շվարցենեգերը ցեսա։ Ոյ, ոյ, ոյ։ Ամեն Շվարցը։ Այդ պլանշետը դեռ բան է։ Ասում ես։ Լավ ոնց որ։ Գլուխը, գլուխը, գլուխը ցենա, գլուխը։ Բայց իրոք լավ կինո է։ Տոշկի դու ես։ Դավ, բայց քեզ շատ էր նման։ Դավ ջան, ասում ես ես կուլտուրական Terminator-ի ակնոցներն է, օպտիկական։ Բայց ոնց է։ Ոնց որ իրանը մի քիչ ավելի մուք է, հա, բայց։ Այդ կալկուլյատորը Թարգի Դավոյի վրա ենք խմում սալմո։ Հա, ասել եմ։ Բայց դու Terminator-ն ես։ Ընդհանրապես այդ տեսակ ֆիլմերը շատ հետաքրքիր են, շատ գրավիչ են։ Լավն է կինո։ Հա, շատ լավն է, էլի եմ։ Զուտակավ։ Աղջիկը կամա չի ձերը ստար ձերը ստար հեսու է ախպե ձերը։ Դու ի՞նչ ֆիլմեր ես սիրում։ Հոգեբանական ֆիլմեր էլի։ Իմ ամենասիրած ֆիլմը Տաքսիստն է, ինքը հենց օրը հոգեբանական դրամա է։ Իսկ ես սիրում եմ սիրային ֆիլմեր։ Ու եթե ֆիլմը լավն է լինում, այդ պահին քեզ թվում է, որ դու էլ ես ապրում այդ կատարությունը։ Չգիտեմ, ինձ թվում է դրամաները կամ ֆիլմերները ավելի հետաքրքիր են։ Օրինակ եթե նայես բանը, եթե ըստ բնավորությունների դատենք, օրինակ դու անջան, պիտի նայես ավելի սիրային մելոդրամաներ, դրամաներ, օրինակ ես պիտի նայեմ ավելի սիրային կատակերգություններ։ Իսկ դու, Դավիթ ջան, դու
գիտես դու ախր բնավորությամբ դավ ջան մի քիչ ջան ես էլ ինտերնետ ես ընկեր մի քիչ սար մարդ ես ես Facebook նա թե Instagram Instagram դու ավելի լավա նայես դոկումենտալ ֆիլմեր Ռոբ ջան քեզ խորհուրդ եմ տալիս գնաս կարդաս Դերենիկ Դեմերչյանի ավելորդը Ռո բարի բան եք ասում հա քեզ ուշադրություն Papa ser patno. Asuma mi ankam Khakoven hartsrel ei. Te ais ashkharum amena shate inch ek sir. Yes gidam. Gites na inch ek patas. Pak ayrekh. Nasel er. Yes sirumem ser. Ur koran. Ari gnatsi. Գնացի, գնացի, արի, ու չամբերիք ասամ, էլի, գնացի։ Ահա, արի, շատի, ձախ ես տեղից։ Ձախ։ Ահա, հիմա, աստիճանը։ Այդ, հա, աստիճանը, ահա։ Ահա, գուշ։ Շատ կա հալա։ Չեք իչ մնաց, հիմա հասնում եք։ Ուր են գնում։ Համբերի, համբերի կտեսնես ես հա։ Չեմ համբերում։ Ցախ, զգուշ։ Պատրաստ ես։ Ուզում եմ զարմացնել քեզ։ Կոմոց ստացվում է։ Հա։ Փոքր ժամանակ երազում էի դառնալ օպերային երգչուհի։ Պատկերացնում էի, որ կկանգնեմ հենց այստեղ ու կերգեմ ամբողջ քաղաքի համար։ Երգի։ Երկի։ Երկի, երկի։ Հենց մա երկի։ Ես ականջներս կփակեմ այդ համաչմես, երկի։ Չեմ կարող, չէ։ Դուրեմ նարի պարեք։ Հայակապ երեկո անցկացրեցի այսօր։ Ես էլ, Անահիտ։ Դե ես գնամ։ Անահիտ։ Բարի գիշեր։ Բարի գիշեր։ دا
դասերդ լավ են։ Հա, շատ լավ։ Երեխեքը լավն են։ Ահա։ Իսկ սիրուն աղջիկներ կան։ Լավ էլի, մամա։ Ինչ ասացի։ Հա, կան։ Ես վերջիններ։ Մի հատ վիսկի ես նկարում, աղբերես, ու թույն բան է ստացվում։ Բայց չգիտեմ, պետք է որ։ Վերցրա, վերցրա, էդ էլ վերցրա։ Ես է վերցնեմ։ Արվեստի պատմության դասին տեսնենք ինչա։ Մեր գործերից չլնի արվեստի իրականություն։ Հաստատ։ Ռոբն է գալու։ Անպայման։ Կտենանք էլ ինչա լինում։ Բարև տղա։ Բարիօր։ Գնացինք։ Չէ, դու գնա, ես մի քիչ կնկարեմ։ Լավ։ Բարև, Դավիթ։ Բարև։ Մի պահ առնվեմ։ Դե գնա, գնա, Դավիթ, ասա որ սիրում ես իրան, ասա կլինես իմ ընկերուհին, ինքը կհամաձայնվի, իսկական ժամանակն է։ Իսկ կարող է չհամաձայնվի։ Համաձայնվի, դու գիտես, դու զգում ես, որ ինքը արդեն քեզ է սիրահարվել, ինքը սպասում է դրան։ Իսկ կարող է մենք համբուրվենք ու իրեն դա դուր չկա։ Դրա համար կա բերանի օծանելիք, թե գնա, գնա, ավելի խիզախ։ Էլ հարմար չի, չէ։ Պրիվետ տանջ։ Ես հիմա չեմ ասի, ես հետո կասեմ։ Ոչ մի հետո, հենց հիմա, գնա ասա, որ սիրում ես, թկաց թե ով է հիմա նրա կողքին, թե։ Ուղման արդես, տարածությունն ամի քիչ խշատ ես դու։ Լավ ախպեր, հա գարգենց են ասեք դու գա։ Հետարի, հետարի, մի գնա, թե ես կոտեղը լինի, ես կոտեղը լինի։ Չէի պատկերացնում, թե ինչ սխալ եմ գործում։ Ես պետք է մոտենայի ու ասեի Անահիտին, որ սիրում եմ իրան, որ ուզում եմ իմ ընկերուհին լինի։ Եթե ես իմանայի, թե հաջորդ օրը ինչ անելու, ես… Դու պահը բաց չէիր թողնի։ Հա։ Հաջորդ երկու օրը Մարիան չէր պատասխանում զանգերիս։
ինչ ինձ ահավոր նյարդայնացնում էր։ Ես որոշեցի գնալ իր աշխատանքի վայրը եւ մի լավ տեղը դնել։ Ներեցեք, որ ընդհատում եմ, այսինքն գնալ եւ ներեգություն խնդրել նրանից։ Այո։ Դավիթ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Մարիան էստեղ է։ Ոչ, այսօր աշխատանքի չի եկել։ Որ խնդրեմ, ձեր հեռախոսով իրան կզանգեք, շատ կարևոր բան ունեմ ասելու։ Շնորհակալություն։ Դատ, չես հավատա, ամբողջ գիշեր չեմ քնել։ Ինչի՞։ Իմ մասին եք մտածում։ Չէ, դատ, ամբողջ գիշեր։ Դատ, դու ես։ Չէ, Մարիա, ես եմ։ Դավիթ։ Մարիա, խնդրում եմ, լսի ինձ։ Իմ մեջ շատերն են խենթություն տեսնում։ Ասում են, թե ինքս չեմ հասկանում կյանքից ինչ եմ ուզում։ Կներես ինձ։ Ամեն ինչ նորմալ է, Դավիթ։ Որ քեզ զանգեմ, կպատասխանես։ Ես ինքս քեզ կզանգեմ։ Կսպասեմ զանգին։ Հեռախոսս։ Հա։ Շնորհակալություն։ Ես մեծ հույսով սպասում էի, որ կզանգի Մարիան։ Վստահ էի դրանում։ Ալո։ Իմանաս ինչ է եղել։ Նոր մի հատ աղջկա հայ մտած, հա։ Էնքո ասում։ Հիմա հարմար չի, հետո կխոսենք։ Հա, հա, լավ։ Նորից խառնվեմ։ Երբ նման իրավիճակում աղջիկը ասում է, ես քեզ կզանգեմ, նայ նկատի ունի, ես քեզ չեմ զանգի։ Հիմա ինչ ա գրել։ Ո՞վ է բան հասկանում։ Արի հա։ Իմացար, Վարդանից ընդլին, որ գնացել էի, նոր շորս էի հայքել։ Որը։ Նոր շորը, որ ստացել ենք է, կանանչ գույնը այդ դրանից։ Հա, բայց ես լրիվ ուրիշ ձև էի լուրջ պատկերացնում այդ շորը։ Բայց լավն էր, չէ՞։ Նորմալ։ Բայց ի՞նչ ասացիր, ոնց եք ծանոթացել, ինչ որ լուրջ բան կա։ Դե ոնց, ես իմ խոստումն եմ պահում։ Մասամ։ Ինչ խոստում։ Դավիթին խոստացել եմ, որ հետը կքնեմ։ Հա՞։ Դանդ բան ա եղա։ Հա, բայց այդ խոստման այն մասն է, որը չեմ կատարել։ Իսկ ինքս ինձ խոստացել եմ, որ այնպես կանեմ Դավիթին սիրահարվել։ Իսկ դու։ Ես ինչ։ Սիրահարվել ես։ Դե, ինչ որ բան ինձ ստիպում ա, որ մտածեմ Դավիթի մասին։ Բայց այդ ծեր չի։ Հետաքրքրությունը, մի խոսքով չգիտեմ։ Ելի հերթական։ Կարելի է ծխեմ։ Եթե դիմացը նստես, կարելի է։ Երաշտություն լսենք, չէ՞։ Աստորեն ինչ է լինի, դու շարունակում ես նկարել այդ դիմանկարը։ Հա։ Անահիտ։ Անահիտ։
Ո՞նց ես։ Լավ։ Դու։ Անահիտ, քեզ մի բան եմ ուզում ասել։ Դավիթ, ես չեմ ուզում քեզ հիասթափեցնել։ Ես ուղղակի ուզում եի հարցնել, արվեստի պատմության դասը ինձ բացակա դրել են թե չէ։ Հա, դրել են։ Անահիտ։ Անահիտ։ Մեր մոտ ամեն ինչ լավ կլինի։ Լսի, ես գիտեմ, լսել եմ, որ Անահիտի հանդեպ անտարբեր չես, բայց հիմա ինքը իմ ընկերուհին է։ Էդ ո՞նց, ինքը ասել է, որ համաձայն է։ Հա, ու ոչ միայն ասել է, Անահիտը էլ քո համար գոյություն չունի, վերջ, մոռացի Անահիտի։ Դու ավելի լավ է գնաս ու կարդաս Դերենիկ Դեմիրճյանի ավելորդը։ Գնացինք, տղեկ։ Շատ մի նեղվի։ Հեսը վարա։ Փողոցով քայլելիս պատկերացնում էի, որ մենք միասին ենք, որ Անահիտը իմ ընկերուհին է։ Մենակ պատկերացնելուց ես երջանիկ էի դառնում։ Բայց շատ ծանր էր գիտակցել, որ ինքը արդեն ուրիշ ընկեր ունի, որ մենք երբեք միասին չենք լինի, որ Անահիտը ուրիշին է սիրում։ Պահը բաց մի թող։ Այդ պահին ինձ էլ ուրիշ ոչինչ չէր հետաքրքրում, ու ես որոշեցի… Բարև, Անահիտ։ Բարև։ Գիտես, ես քեզ սիրում եմ, ու շատ կուզեի, որ միասին լինենք, իսկ դու… Հա, ես քեզ եմ բերել, ինքս եմ պատրաստել։ Կներես, Դավիթ, չեմ կարող վերցնել նվերդ։ Ընդհանրապես չես կարող։ Չէ։ Ուղի ինձ, եթե սխալվում եմ։ Ես քեզ զգուշացրել էի, որ Անահիտից հեռու ես։ Զգուշացրել էի։ Իսկ դու, Դավիթ, գնում ես Անահիտից տուն, հերիք չի նվեր ես տալի, մի հատ էլ առաջարկություն ես անում։ Ամեն ինչ ճիշտ է։ Դու վերջացրիր, ես գնամ արդեն։ Չէ հլը։ Ամ, դու սպասի, տղեկ, հանգիստ։ Անահիտից հեռու կմնաս։ Եղավար է։ Գնացինք։ Դե իհարկե, լուրը մի անգամից տարածվեց։ Բոլորը խոսում էին այդ կռվի մասին։ Այդ պահին ես ինքս ինձանից զզվում էի։ Ոչինչ։ Հնարավոր է իրենք մի օր բաժանվեն, ու ես էլ շանս կունենամ։ Ոչ մի վարկյան մտքիցս դուրս չէր գալիս Անահիտը։ Այդ գիշեր ես տուն չգնացի,
Համաչում եի, որ անանդամները ինձ ծեծված կտեսնեն։ Ներեցեք, որ ընդհատում եմ, եւ զանգեցիր տուն, ասացիր, որ ընկերոջդ Գայթ պատիկն է մահացել, եւ դու այս գիշեր պետք է լինես ընկերոջդ կողքին։ Բայց հաշվի չառ, որ եղբորդ կինը կզանգի, որ ցավացի Գայթ։ Ուղղակի հենց ցավացելուց հետո միայն կհասկանա, որ հերախոսը Գայթ պատիկն է վերցրել։ Անահիտին հանդիպելուց հետո ինձ մոտ տանջանքներ սկսվեցին։ Գիշերները չքնել, ոչինչով չհետաքրքրվել, ոչ ոքի հետ չշփվել։ Առավոտից իրիկուն գլխումս միայն մի անուն էր պտտվում. Անահիտ, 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 Անահիտ։ Ու դրա հետևանքները մինչև հիմա երևում են։ Ճիշտ է։ Այո։ Դրա համար էլ ինձ համար հիմա շատ կարևոր է այստեղ գտնվելը։ Շարունակիր։ Այդ գրկախառնության տեսարանը մտքիսս դուրս չէր գալիս։ Ստիպված խմում էի։ Տխմար։ Չես տեսնում, որ Անահիտը քո աչքի առաջ միտումնավոր է գրկախառնվում։ Չնայած նախկինում երբեք չեմ խմել։ Խմի, խմի։ Դուք չեք պատկերացնում, թե ինչ ահավոր է, երբ որ քո աչքի առաջ քո սիրած աղջիկը ուրիշի հետ է փաթաթված։ Եվ քեզ թվում էր, որ այս աշխարհում ոչ ոք այդպիսի ցավ չի զգացել, ոնց որ դու։ Ոչ ոք քո չափ չի սիրել։ Հիմա էլ եմ այդպես մտածում։ Շատ բաներ է պետք փոխել։ Պարզապես շատեր են, այդ պատասխանատվությունից փախչան։ Ուզում ես ասել, որ կարող ես կառավարել, որ չսիրահարվես, հա? Չէ, այդ մեկը չես կարող, իհարկե։ Սիրահարվել ասիգնիտս եկա։ Դե այն ժամանակ մեր կուրսում մի տղա կար, Հենրիկ էր անունը։ Հա։ Սա սիրահարվել էր, ինչ հավականջների ծայրը, ոչ մի բան չէր կարողանում անել, մինչև մեր դասախոսը սրան մի խորհուրդ տվեց։ Գիտես ինչ ասեց։ Հա։ Ասեց, բոլոր կանայքել աղջիկներն է սիրում են, որ իրենց կողքին ուժեղ տղամարդ լինի, բայց ուժեղ տղամարդնենը, որ կարողան այդ աղջկան հասկացնի, որ առանց քեզ ինք կյանք չունի։ Հրադարանից ինչ գիրք էիր ուզում վերցնեիր։ Աննա Կարենինը։ Էդ են չի որ, հերոսուհին իր անվերջում գնաց գիտակագություն։ Մերսի, որ վերջը պատմեցիր, էլ չեմ կարդա։ Դու հետ ինչ-որ մեկին սիրել ես։ Հիմա էլ եմ սիրում, իմ ամուսնուն։ Ամուսնուն։ Այդ ոնց, չեմ հասկանում։ Ինչ է, ուզում ես հասկանաս, թե ոնց եմ սիրում։ Դու հիմա ինչ-որ բան հասկանում ես։ Բայց զգում ես, չէ՞։
պետք է ուղակի չլարվել ու զգալ։ Իմ գլխում խառնաշփոթ էր սկսվել։ Նկարում էի Անահիտին, սիրում էի Մարիային, քնում էի անծանոթ աղջիկների հետ։ Կյանքումս առաջին անգամ եմ անծանոթի հետ քնում։ Մի անհանգստացի։ Մենք չենք քնել։ Գործի չի եկել։ Հա։ Հասկացա։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Մարիան էստեղ, հա։ Չէ, այսօր աշխատանքի չի եկել։ Կարծեմ այսօր իրեն վատ էր զգում մի քիչ։ Իսկ վաղը կգա։ Երբ որ Մարիան առողջանա ու գա, ասեք որ Դավիթն է եկել, եթե դժվար չի։ Հմ։ Քեզ մի ոպեով կարելի է։ Ռաջանք։ Պստո։ Պստ։ Այսօր քեզ եմ տեսել։ Որտեղ։ Երազումս։ Ու ինչ էի անում։ Տատիկիս հետ տորթ էի ծխում։ Ու հենց արտնացա, քեզ տեսնելու ուժեղ ցանկություն զգացի։ Մարիա, ես զգում եմ, որ առանց սիրելու չեմ կարողանում ապրել։ Ինչով կարող եմ օգնել քեզ, Դավիթ ջան։ Ուղղակի արի շփվենք, ուզում եմ, որ շփվենք։ Միջայլոս Ֆլորիդայում գիրակի օրերին չամուսնացած կանանց արգելվում աութապարիկով թրչել։ Կոնֆետների համար շնորհակալ եմ։ Դուք շփվեցի՞ մետ։ Արդեն պատրաստ են, դուք բաղը կարող եք մոտենել վերցնել։ Այո, հա։ Բարև ձեզ։ Մոտեցեք, բարև ձեզ։ Ծանոթացեք, ամուսինս է Հայկը, Ալեքսանդրն է, Հռոմից եկած սցենարիստ ու մասին քեզ պատմել եմ։ Հա, հա։ Hey mama, don't you treat me wrong, come and love you daddy all night long, all night long. Շատ հաճելի է։ Նմանապես։ Շատ։ Սցենարները շուտով ձեզ կփոխանցեմ։ Կսպասեմ։ Գներեք, ես հիմա։ Լսում եմ, պարոն Կիրովուս։ Պայմանավորվեցի հետը, ասացա ժամը 2-ին չէ։ Չէ, չէ, հաստատ գա։ Ձեզ կտեսնի միջով դա։ Բաղը իմ մոտ է կոֆե խմում։ Մի քանի փոքր։ Ոչ միայն կոֆե։ Լավ, ի՞նչ բաղը, պարոն Կիրովուս։ Դե կհանդիպենք սուրճի սեղանի մոտ։ Անպայման։ Ահա։ Լավ։ Շատ հաճելի։ Նմանապես։ Ասում եմ, չէ, արի։ When you see me in misery, come on, baby, see about me now. Իսկ դու ինչ ֆիլմեր ես սիրում? Իմ ամենասիրած ֆիլմը Տաքսիստն է։ Հա, տեսել եմ, բայց չեմ սիրում։
Ինչն ես հավանել։ Իրա հոգեվիճակը։ Ինչ շատ հոգե հարազատ է։ Իսկ ինձ հոգե հարազատ չի։ Ես ավելի շատ սիրում եմ սիրային ֆիլմեր։ Հա, դե քեզ հոգե հարազատ չի լինի, որովհետև դու պոռնիկ ես։ Ինչ? Ինչ որ լսեցիր։ Եթե պոռնիկ չլինեիր, այդ մատանին մատիտ հիմա այստեղ պարկած չէր լինի։ Դե դավա։ Գնացիր ստեղից։ Գնացիր։ Արա։ Գնացի ստեղից։ Այ։ Շնորհակալ եմ, Դավիթ ջան։ Հավանում ես։ Չէ։ Կատակ եմ անում, շատ է դուրս գալիս։ Մարիա, ուզում եմ, որ զանգերիս պատասխանես։ Ուզում եմ, որ շփվենք։ Զանգերի չեմ պատասխանիմ, բայց դու ինձ ասա, դու շոկոլադե տորտ սիրում ես։ Ինչ շոկոլադե տորտ։ Դավիթ, ասա, դու շոկոլադե տորտ սիրում ես։ Հա, սիրում եմ։ Ես էլ լավ պատրաստում եմ։ Կպատրաստեմ, կբերեմ քո արվեստանոց, միասին կուտենք, հա։ Ինչ որ չեմ հավատում, գիտես, որ կբերես։ Մի հավատա, կհանդիպենք։ Հա, նկարի համար էլ շատ շնորհակալ եմ։ Ահագին փող եմ տվել, կարաս ինքդ էլ նայես, տեսար, դեպակի, աղբորդ փողերով եմ առել։ Եղբորս կինն է, ինձ օգնում էր, որ Մարիայի ծնունդի համար նվեր առնեի, դե հաջորդ օրը Մարիայի ծնունդն էր։ Իրանից հետո կարաս շնորհակալություն հայտնես, ուրեմն։ Չէ, ես ուղղակի վրա եմ զարմանում, ոնց ես դրանով գոնե մի վարկյան հրապուրվեցի։ Դե լավ, կյանքա, պատահում է։ Ինչ ես քեզ ներսից հտուտում, տորթդ կեր, հա։ Լսի, գնացի դրա պդած արվեստանոցի մոտ կանգնած մնացի, տեսնեմ ինչ-որ աղջիկ այդ վերևա բարձրանում, ինձ ասում ա, որ ուզում ա շփվի հետս, բայց զուգահեռ 20 հոգու նույն բանն ա ասում։ Ես քեզ ասում էի, չէ, ինքը ուղղակի սիրել էր սովորում, ինքը քեզ չէր սիրում, հենց հասավ վերջին պահը, իր թուլությունը ցույց տվեց։ Ուրեմն գնում ես այդ աղջիկա մոտ, տալիս ես իրան, ասում, ես քեզ կտամ հանգստացի, չոբանավարի ոչ մի բան չանես, վերցրու, տալիս ես իրեն, ասում ես ծնունդը չնորհավոր։ Ոչինչ, ամենից ծրանով չավարտվեց։ Վայ, իմար, մար, դու որ պրինցիպի ես ընգնում, քեզ կանգնացնել չի լինի։ Հա, սուսմ նա, սիգարետ տուր, հա։ Maria! Maria!
Ավարտվեցին ընդունելության քննությունները։ Ինչքան է զարմանալի թվա, բայց ես անվճար ընդունվեցի։ Ռոբերտը նույնպես անվճար ընդունվեց իր հայրիկի ծանոթների միջոցով։ Իսկ Անահիտը վճարով է։ Ներեցեք իհարկե, բայց տաննել չեմ կարողանում այն աղջիկներին, ովքեր իրենց ընկերոջ կողքին ձևացնում են, թե քեզ չեն տեսնում, բայց առանձին քո հետ շատ ջեր։ Ասա, է, ասա։ Դավիթ, Դավիթ։ Հա։ Բարև։ Բարև։ Շնորհավորում եմ անվճար ընդունվելու կապակցությամբ։ Մերսի։ Կյանքումս առաջին անգամ որոշեցի պաշտպանել աղջիկա։ Այն էլ… Բայց ինձ սիրուն զույգ են, չէ։ Շատ։ Կարելի է, պարոն Վարդանյան։ Ներս արի, տղա ջան։ Լսում եմ։ Ուզում եմ դուրս գամ ակադեմիայից։ Այսինքն։ Թե… Չեմ ուզում էլ սովորեմ այստեղ։ Չէ, որ անվճարել ընդունվել ես։ Չգիտեմ, հասկացա, որ նկարչությունը իմը չի։ Չէ, հաստատ որոշել եմ, դուրս եմ գալիս։ Ափսոսում եմ, տղա ջան։ Բայց որոշումը քոնն է, դու գիտես։ Դավիթին հանել են, գիտես ինստիտուտից։ Հանել են ինստիտուտից, հա՞։ Հանել են ինստիտուտից, հա՞։ Հանել են ինստիտուտից, հա՞։ Դավիթ, այդ ի՞նչ են խոսում, դուրս ես գալիս ակադեմիայից։ Ինչ է համար։ Գնում եմ Ֆրանսիա սովորելու։ Sad and lonely, for you I sigh, for you dear only,
Why haven't you seen it? All for you, body and soul. I spent my days in a hunger and wondering why it's been wrong. I tell you, I mean it. I'm all for you, body and soul. Hey, boy. Ոնց արմիշտ լավ էլ մի սկսի։ Ոնց է։ Նորմալ լավ դու ասա։ Նորմալ էլի։ Ուսանողական կյանքը ոնց է։ Նորմալ էլի, նկարում ենք։ Հա։ Դու ասա։ Նկարում եմ, պատվերներ եմ ընդունում։ Բարև ձեզ։ Բարև։ Հարևանայից չեմ։ Ոնց ես։ Լավ, դու ոնց ես։ Լավ։ Մի անգամից հարցիդ պատասխանեմ, բաժանվել եմ։ Դե մի բարձի ձերանալ։ Անահիտի հետ մենք մի փոքր զրուցեցինք, թե այս 5 ամսվա մեջ ինչ է կատարվել, ով ինչով է զբաղվել։ Մի փոքր զբոսնեցինք, հետո ես հարցրեցի. Հիմա դու կլինես իմ ընկերուհին։ Չգիտեմ, հասկանում ես, իմ հետ շատ բան ա փոխվել։ Ես շատ հարցերի պատասխան պիտի գտնեմ իմ մեջ։ Հա, բայց սերը պիտի փոխադարձ լինի, չէ՞։ Ընդհատեմ, Անահիտի պատասխանից հետո նրանք ևս 3 ժամ խոսեցին սիրո մասին։ Հաջորդ օրը նա Անահիտին ուղարկեց մի տուփ կոնֆետ և Անահիտը ասեց, որ սիրում է նրան։ Ան, դու ինչ սիրում ես։ Ինձ թվում է հա։ Ու նա ըստ սովորության արեց հերթական հիմարությունը։ Ուղիր կոստում, ուղիր։ Ադելավ է ես, ադելավ էլ վերջացրեք։ Շատ չխոսակ։ Բարև ձեզ, Սերգեյ ձաձա։ Բարև։ Մամ, լավ։ Հա։ Դավիթ կարծեմ, չէ։ Հա։ Կարելի, կարելի։ Ովա, Սերգեյ։ Հյուր ենք եկել։ Մեր տուն։ Բարև ձեզ։ Հա։ Անահիտի մայրն է, թե նրա հորը արդեն գիտեք։ Պարզվեց, որ մեր ընտանիքները զրուցելու ընդհանուր թեմա չունեին։ Եղբորս կինը ի սկզբանե դեմ էր, որ մենք գայինք։ Եղբայրսը, նա շատ էր ուրախացել մեր այստեղ գալու գաղափարը։ Երևում է։ Դրա համար գոնե ձևականորեն մի բառ չի խոսում։ Անահիտը հավանաբար մտածում էր, թե ինչ պատասխան է տալու իր ծնողներին, երբ մենք գնանք։ Բա, այդպեսի բան էր։ Ոչինչ։ Շատ Բա, այսպեսի բան էր։ Ա
Տանեմ փոխեմ ձեր ապսեն։ Հա։ Տվեք։ Անհարմար իրավիճակից դուրս գալու համար որոշեցի մի փոքր նվագել։ Ներեցեք, ուղղակի հաշվի չառար, որ Անահիտի հայրը դասական երաժշտություն է նախընտրում եւ տանել չի կարողանում ջազը։ Սերգեյ, ձեզ բարև ձեզ։ Բարև։ Դավիթն է։ Հա, Դավիթ։ Ճիշտն ասած, զանգում եմ Անահիտին, չի պատասխանում։ Մտածեցի, որ տուն զանգեմ։ Տանն է Անահիտը։ Դավիթ ջան, մենք քո դեմ ոչինչ չունենք։ Դու շատ լավ տղա ես։ Բայց Անահիտը քեզ չի սիրում։ Ինքն է այդպես ասել։ Հա։ Հանգիստ թող իմ աղջկան։ Գիտես, կյանքում այնքան դեռ կսիրես, կսիրարվես, կհիասթափվես։ Այդպես լինում է կյանքը։ Իմ կյանքում գիտես ինչքան է այդպես բան եղել։ Լսում ես ինձ։ Ալո։ Ալո։ Դավիթ։ Լավ ես մտածել։ Վայ։ Անահիտ։ Բարև, Դավիթ։ Բարև։ Ինքը մեր Դավիթն է կուրսի, ինքն էլ իմ նշանածն է Արմանը։ Հաճելի է։ Գնացեք։ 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 Ինձ թվում էր, որ իմ կյանքը ավարտվեց։ Քանի որ ես էլ շանս չունեի։ Բայց այդ պահից սկսվեց քո նոր կյանքը։ Դու նպատակ դրեցիր փողոցում մոտենալ անծանոթ աղջիկներին եւ գրավել նրանց։ Իհարկե առաջին փորձից ժամանակ դա քեզ անհնար թվաց։ Բայց կարամ ձեզ նկարեմ։ Ես առաջին անգամ փողոցում ծանոթացա աղջիկա հետ ու նկարեցի Անահիտի դիմանկարը կամ իմ անցյալի դիմանկարը։ Բարև ձեզ։
Բարև ձեզ։ Ծանոթացեք Մարիանա, իրան երևի շատ լավ գիտեք արդեն սցենարից։ Ուրախ եմ։ Ինձ էլ ռեժիսորն է, որ պետքա ֆիլմը նկարի։ Ճիշտ ասած, հեռախոսով այդքան էլ լավ չհասկացա, այդ ի՞նչ ֆիլմ է։ Իմ կյանքի պատմությունն է, որում դու էլ շատ մեծ դերակատարում ունեցել։ Անկեղծ ասած, ինձ համար ահավոր անսպասելի էր, որ զանգեցիր, ասեցիր ինչ-որ ֆիլմ է նկարվում։ Մենք վերջին անգամ երևի 4 տարի առաջ էինք հանդիպել, չէ՞։ Բառում, այն որ ձեր կողքի սեղանին նստած էի։ Հիշեցի այդ տեսարանը։ Ու հիմա ռեժիսորը ուզեց անձամբ ձեր հետ հանդիպի ու խոսա, սրուցի։ Մեր հետ։ Մի րոպե հիմա կգամ։ Դավիթ, ողջույն։ Բարև։ Ո՞նց ես։ Արի, արի։ Բարև ձեզ։ Բարև Անահիտ։ Մարիանա, Անահիտ իմ ռեժիսորն է, որ պետքա ֆիլմը նկարի։ Ուրախ եմ։ Նմանապես։ Դե, խնդրեմ նստեք։ Աղջիկներ, այսօր Դավիթը սպասում էին վերջնական պատասխանին։ Կնկարեմ ես այս ֆիլմը, թե ոչ։ Բայց ավարտը եւ էլի շատ բաներ ինձ դուր չեն գալիս։ Այդ պատճառով ես ուզում եմ ձեզ այս հարցը տալ։ Երբ Դավիթի հետ վերջին անգամ հանդիպեցիք, դրանից հետո ձեր անձնական կյանքում ինչ է կատարվել։ Դե շատ բան է կատարվել։ Բայց այդպես գլոբալ ամուսնացել եմ, հետո բաժանվել ենք, հիմա մի տղա ունեմ։ Իսկ դու, Մարիա։ Իսկ ես այդպես էլ չեմ ամուսնացել մինչև հիմա։ Ռեժիսորը ասում է, որ անիմաստ է ֆինալը։ Իսկ ի՞նչ ֆինալ ես ուզում, որ լինի։ Այն ինչի իրականն է, ես իրեն չեմ կարողանում համոզել, որ եթե ավարտը փոխվի, անցյալը կդառնա անիմաստ։ Իսկ ի՞նչն է իրական։ Ինչն է իրական։ Այն, որ ես չկարողացա ձեզ հասկանալ, ինքս ինձ հասկանալ, սերը, կյանքը, բայց իմ մեջ մնաց ապրելու ու ձեզ չմոռանալու ցանկությունը։ Ու ես ունեցա իմ սեփական ստեղծագործությունը։ Այս սցենարը։ Լավ։ Ես կնկարեմ այս ֆիլմը։ Եթե իհարկե մի հետաքրքիր ավարտ մտածեք։ Ես էլ ավարտը։ Դե ես գնամ, դուք աղջիկները հետ զրուցեք։ Ո՞ւր ես գնում։ Հա՞։ Ասում եմ, ո՞ւր ես գնում։ 4 տարի է այս ֆիլմը նկարելու գաղափարը ինձ մոտ կար, բայց ոչ մեկ ինձ չէր հավատում։ Եղբայրս, մամաս, պապաս բոլորը ասում էին, որ այս քո գրածը ոչ մեկը չի նկարի։ Հիմա գնում եմ, ասեմ, որ դուք համաձայնվել եք։ Գնա, գնա։ Անահիտ, երբ Դավիթի հետ օպերայի տանիկում էինք։ Օպերայի տանիկ։ Մենք երբեք չենք եղել օպերայի տանիկում միասին։ Իսկ իրենց ընտանիքի անդամների հետ ձեր տուն եկել են։ Բայց ինչի՞ պետք է գային։ Բայց համալսարանում դուք շփվում էիք։ Հա, համալսարանում շփվում էինք։ Մարիա, դու Դավիթի հետ ծուր հայելիների սենյակ մտել ես։ Չէ։ Իսկ քո դիմանկարը նկարել է։ Հա։ Այդ դիմանկարը մինչև հիմա իմ տանը կախված է։
Աղջիկներ, դուք Դավիթին սիրել եք։ Ահա եւ իմ պատմությունը ավարտվեց։ Ես լավ ֆիլմ կստանամ այս պատմությունից։ Անկախ նրանից, ինչն է իրական եւ ինչ ոչ։ Իմ կարծիքով Դավիթը այս ֆիլմով ինքն իրեն կգտնի։ Ահա, մեզ հետ լավ ընկերներ կմնա։ Մենք էլ կարող ենք, չէ՞, գալ նկարահանման։ Նա արդեն պետք է Դավիթին հարցնել։ Վերջի վերջո սա իր ֆիլմն է, չէ՞։ Մենք ուղակի մասնակիցներն ենք։ Ինչի՞ ես շարժվում։ Արդեն 4-րդ դուբլն ենք նկարում։ Ուղղակի ինձ թվաց արկած վիճակում մեջքս Ինչ թվաց։ Ինչ թվաց։ Սկսել եմ փոշմանել, որ համաձայնել եմ քեզ նկարել։ Մի հատ կոֆե տվեք խմեմ։ Ներեցեք, որ ընդհատում եմ, կուզենայի մի փոքր ուղում մտցնել։ Այս մարդը, որ խաղում է ռեժիսոր, իրականում դերասան է։ Ֆիլմի նկարիչն է։ Նրանք նույնպես դերասանուհիներ են։ Ես ռեժիսորն եմ։ Դե իսկ Դավիթը ու մասին այս պատմությունն է, այ ինքն է։ Այ Դավիթ, Դավիթ։ Վերջո ես նկարեցինք ֆիլմ։ Արդեն չեն կասկանում, չեն կարում ովում բարեկամնա։